ուշագրավ իրավիճակ բարգավաճ Հայաստան կուսակցության առաջնորդ Գագիկ Ծառուկյանի դեմ հարուցված քրեական գործով։ Այսպիսով մեզ հասած տեղեկությունների համաձայն այս օրերին հարցակնության են հրավիրում ոչ միայն կաշառք տվող անձիկ, այլ նախաքննական մարմինը ՎԿԱ-ի կարգավիճակով հարցակնության է հրավիրում նաև կաշառք ստացողներին։ Ինչպես հայտնի է, Գագիկ Ծառուկյանը մեղադրվում է 2017 թվականի խորհրդանական ընտրությունների ժամանակ ընտրակաշառքներ տալ կազմակերպելու համար։ Բարգավաճ Հայաստան կուսակցության նախագահի մեղադրանքի հիմքում ազգային ժողովի պատգամավորի ԲՀԿ-ական նախկին թեկնածու Վազգեն Պողոսյանի տանը կատարված խուզարկության ժամանակ հայտնաբերված մի հաշվետվությունն է ծախսերի մասով։ Այս գործընթացից հետո ազգային անվտանգության ծառայությունը Գագիկ Ծառուկյանին տարավ կալանավորման, սակայն դատական համակարգը մեկը մյուսի վրա է գցում նրա կալանավորման գործընթացը։ Մասնավորապես Արաչինացյանի դատանը վերջինիս նկատմամբ խափանմամիջոց չընտրեց կալանավորումը, ինչի հետևանքով Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազությունը բողոքարկեց Հայաստանի Հանրապետության վերաքննիչ դատարան։ Իսկ ահա Հայաստանի Հանրապետության վերաքննիչ դատարանի դատավոր Մխիթար Պապոյանն էլ կալանավորման հարցը կրկին ուղարկեց Արաչինացյանի դատարան քննության առնելու համար, ասել է, թե դատավորն իր վրայից գցեց Գագիկ Ծառուկյանի կալանավորման հարցը և Երևան քաղաքի ընդհանուր իրավասության դատարանը կրկին հայտնվեց բարդ իրավիճակում, ինչ որոշում կկայացվի ցույց կտա ժամանակը։ Ու միջդատական համակարգը խառնված է Բարգավաճ Հայաստան կուսակցության առաջնորդի կալանավորման հարցով ազգային անվտանգության ծառայությունում ուշագրավ զարգացումներ են տեղի ունենում։ Ինչպես հայտնի է, ազգային անվտանգության ծառայությունը քրեական գործի հարուցումից հետո խուզարկություններ իրականացրեց Բարգավաճ Հայաստան կուսակցության գրասենյակներում և մի շարք փաստաթղթեր արգրավեց։ Եվ ահա փաստաթղթերի արգրավման մեջ էլ թաքնված է շանգլուխը։ Այս օրերին ազգային անվտանգության ծառայությունը արգրաված փաստաթղթերում տեսել է բազմաթիվ մարդկանց անուններ, որոնց դիմաց գրված են կոնկրետ գումարի չափ, թե ինչքան գումար են ստացել նրանք ու նրանց ընտանիքի անդամները, ինչի արդյունքում բոլորին հրավիրում է հարցաքննության։ Դատելով իրավիճակից, Հայաստանի Հանրապետության բնակչության մի զգալի հատված հայտնվել է ՎԿ-ի կարգավիճակում և հրավիրում է ազգային անվտանգության ծառայություն, ասել է, թե ոչ միայն կաշառք տվողներն են հայտնվել վատ իրավիճակում, այլ նաև կաշառք վերցնողները։ Մեզ հետ զրույցում փաստաբան Դիան Նաղազարյանը նախաքննության շահերից ելնելով չցանկացավ նշել, թե ում շահերն է պաշտպանում, սակայն պատմեց, որ հուլիսի 4-ին կաշառք ստանալու համար ազգային անվտանգության ծառայությունում հարցաքննվել է իր պաշտպանյալը։ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության քննչական դեպարտամենտի կողմից հուլիսի 4-ին կայացվեց որոշում, համապատասխան համաձայն որի Հայաստանի Հանրապետության Փաստաբանների պալատի Հանրային Պաշտպանի գրասենյակի կողմից ես տվյալ գործով ներգրավեցի որպես պաշտպան, և տվյալ գործով պաշտպանյալս հարցակնվում էր որպես պաշտպանյալս հանդիսանում էր ՎԿ, սակայն վերջինս կասկածի շուրջ հարցակնվող ՎԿ էր և իր հնարավորություն ուներ օգտվելու կասկածյալի և բոլոր իրավունքներից և պարտականություններից, ունենալով իրավունք վերջինս ցուցմունք չտալու, պատշաճ կերպով տվեց ցուցմունք։ Եվ իրան ինչ կոնկրետ ինչի համար էին հրավիրել հարցակնության հետաքրքրում։ Պաշտպանյալս կասկածվում է Հայաստանի Հանրապետության քրեական նորոգրքի 154-րդ հոդվածի 154.2-րդ հոդվածի առաջին մասով նախատեսված հանցագործության կատարման մեջ, սակայն հաշվի առնելով այն հանցագործը կաշառք տալու մեջ է մեղադրվում։ Կաշառք ստանալու մեջ է մեղադրվում։ Որպես այդպեսին չի մեղադրվում, այս պահին կասկածվում է, և վերջինս կասկածի շուրջ հարցակնվող ՎԿ-ը ընդհանեն այս պահին վերջինս նկատմամբ դեռևս մեղադրանք առաջադրված չէ։ Հաշվի առնելով նախաքննական գաղտնիքի սկզբունքը, այս պահին որպես այդպեսին գտնում եմ, որ ես իրավունք չունեմ նրա վերաբերյալ որևէ տեղեկատվություն հայտնելու ձեզ, մասնավորապես այն, թե արդյոք նա մարզի բնակիչ է, թե ոչ, սակայն կարող եմ հայտնել այն, որ մասնակցած ես քննչական գործողության արդյունքում, որը թե կասկածի շուրջ հարցակնվող ՎԿ-ի հարցակնություն էր, պարզ դարձավ իմ սուբյեկտիվ կարծիքով, ըստիս պարզ էր այն հանգամանքը, որ վերջինիս արգում բացակայում է Հայաստանի Հանրապետության քրեական նորոգրքի 154.2-րդ հոդվածի առաջին մասով նախատեսված հանցակազմը, այսինքն վերջինիս գործողություններում բացակայում է ընտրակաշառք ստանալու հանցակազմը։ Որքանով հասկացա, նախաքննական մարմինը ոչ միայն կաշառք տվողներին է կանչում հարցակնության, այլև կաշառք ստացողներին է կանչում հարցակնության։ Եվ կոնկրետ ձեր պաշտպանյալ նշել է, որ ինքը կաշառք չի ստացել։ Կրկին այս պահին մենք գալիս ենք և հանգում ենք նախաքննական գաղտնիքի սկզբունքի, չեմ ցանկանում այդ սկզբունքը խախտել, որպես այդպեսին իրավունք չունեմ այս պահին հայտնել։ Այսինքն ինքը դեռևս կասկածյալի կարգավիճակում է, նախաքննական մարմինը մեղադրանք չի առաջադրել։
մարդկանցավիճակում է, ով հարցակնվել է կասկածի շուրջ, որպես այդպիսին, այո, դեռևս նրան նկատմամբ մեղադրանք չի առաջադրվել։ Դե այլանձը մեկն է, որի շահերը դուք պաշտպանում եք, թե այլանձի եւս կա։ Գործը իրականում բազմածավալ է, բայց որպես այդպիսին ես ընդամենը մեկ անձի շահերն եմ ներկայացնում այնտեղ։ Իսկ նախաքննական մամնասլի հերթական անգամ կանչելու է տվյալ անձին, թե ոչ։ Հետագայում կատարվեն որոշակի առերեսումներ, բայց այս պահին դեռևս ոչ մի գործողություն չունենք կատարելու։